Հանուն հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Բարդ Տիրոջը սիրելիներ, այսօրվա համար, գիտեք այսօր մեր հայ առաքելական Սուրբ Եկեղեցին նշում է տաղավար տոներից մեկը։ Գիտեք 5 տաղավար, այսինքն գլխավոր տոներ կան, որից մեկը այսօր պայծառակերպության տոնն է։ Մենք շատ ենք պատգամներ լսել պայծառակերպության մասին, այսօր եւս մեկ անգամ, քանի որ տոն է, կուզեմ ուշադիր միասին ընթերցենք և մի քանի բաների միասին անդրադարձ անենք, սիրելի քույրեր և եղբայրներ։ Այսօր շատերը վախենում են տանից դուրս գան, որովհետև մտածում են կճրվեն, այս ջրոցի են խաղում երեխաները, վարդավար, հետաքրքիր է, որ ինչպես եղավ, որ վարդավարը այլակերպության հետ համընկավ։ Պատմությունը բոլորս լավ գիտենք, որ Նոյ նահապետը, երբ որ Աստված ասեց աշխարհը ջրով պետքա կործանվի և Նոյը սկսեց տապանը կառուցել, 100 տարի Նոյը քարոզում էր ապաշխարություն աշխարհի մարդկանց, որովհետև Նոյը հավատքով էր այդ տապանը կառուցում։ Մարդիկ հավանաբար նայում են և ասում են, այսքան անձրև, այսքան ջուր, որտեղից պետքա դուրս գա, բայց Նոյը հավատաց Աստծո խոսքին, և կառուցեց տապանը և գիտեք փրկվեցին, և եկեղեցու և ըստ ավանդությամբ հետաքրքիր մի պատմություն կա, որ ամեն տարի ջրեղեղի օրը Նոյը իր որդիներին հանձնարել էր, որ այդպես ջրի մեջ վարդեր լցնելով ջուրը ցողեն իրար վրա և հիշացնեն, որ Աստված ջրեղեղով կործանեց աշխարհը, որ մարդիկ հիշեն, որ այս ջուր ցփնելը սա զուտ ինչ-որ ծիսակարգ չի, այլ ջուր ցփնելով սա մարդկանց կոչ է անում ապաշխարության, ջուր ցփնելը սա քարոզ է, քարոզ, որ մարդկություն, աշխարհ, իմացեք, որ Աստծո խոսքով աշխարհը մեկ անգամ ջրի տակ անցավ, և մարդիկ պետք է հիշեին, անդրադարձ անեին ու պահեին։ Հետո, երբ որ գալիս ենք մեր ժամանակները, լուսավորիչ հայրը, գիտեք, երբ որ մեր ազգը առաջինը ընդունեց քրիստոնեությունը, և այս Նոյի որդիների կատարած այս ամեն տարի այս գեղեցիկ տոնակատարությունը, կողքի հեթանոս ազգերն էլ սկսեցին վերցնել, էությունը կորցրեցին, պահեցին արտաքին տեսքը, ոնց որ մենք այսօր շատերս։ Ես հիշում եմ, որ երեխա էի, խաղում էինք, մեզ ոչ մեկ չէր ասում, որ գիտես ջրեղեղ ա եղել, մենք գիտեինք, ասում ենք ինչ օր ա, ասում են ջրոցու օր ա այսօր, այսօր էլ երեխաներից մեկը ճանապարհին գալուց իր մորը հարց ա տալի, ասում ա, մամա, այս ջրոցին որ երկրում ա եղել, հարցնում ա, որ երկրից ա եկել Հայաստան, չիմացանք էլ մայրը ինչ պատասխանեց, բայց մենք էլ երեխա ժամանակ բաներ էինք անում, որ էությունը չէինք հասկանում, բայց երբ որ Աստված կանչեց, երբ որ հանդիպեցինք Տիրոջը, երբ որ կարդացինք իր խոսքը, մենք հասկացանք, թե ինչ բան էր, և ցավոք սրտի ոչ միայն վարդավարը սիրելիներ, այլ մեր մայր եկեղեցու շատ խորհուրդներ, այսօր շատ մարդիկ կարծես թե արտաքինով մենակ շարժվեն, էությունը կորցրած լինեն, ամուսնությունը վերցնենք, շատերը գնում են ամուսնանալու, իրանց դուր ա գալ այդ արտաքին ուրախությունը, զվարթանքը, ըհը մենք էլ եկեղեցի մտանք, բայց բուն էությունը, որ Աստծո առաջ ոնց ենք մենք մեկ մարմին դառնում, ոնց ենք խոստանում հավատարին մնալ, սիրել մինչև կյանքի վերջ, պես-պես հիվանդություններ, դժբախտություններ կլինեն, էլի հավատարին մնան, շատ քչերն են այս ամուսնության ուխտի խորհուրդը հասկանում, և նույն այսօր էլ, որ շատ երեխաների մոտենանք, քչերն են հասկանում ինչ ա վարդավարը, բայց մեր լուսավորիչ հայրը, երբ որ տեսավ այս տոնը շատ է ժողովրդի մեջ, հեթանոս տոները վերացնելուց հետո տեսավ շատ կապնված ա ժողովրդին, այդպես փոխեց, նոր իմաստ տվեց, քրիստոնեական իմաստ տվեց այս վարդավարին, և այլակերպության տոնի հետ միասին մարդիկ ուրախանում էին, հիշում էին։ Շատերը ասում են, չենք հասկանում, ոնց կարա հեթանոս մի բանը հանգարց քրիստոնեական բան դառնա։ Երկու պարզ բան ասեմ, սիրելիներ, ոնց եղավ, որ Լևոն Ավագյանը անաստված մի հատ տղա, երեխա ժամանակ շատ շնորներ, տաղանդներ ուներ, իրա իմացած, բայց երբ որ Աստված կանչեց ինձ,
Այն տաղանդները, այն շնորները, որոնք աշխարհիկ էին, պիղծ բան էին, վատ բան էին, թողեցի այդ բաները, եւ որը որ լավ բան էր, մաքրագործվեց, Քրիստոսի շնորհով ողորմությամբ նոր իմաստ տվեցի։ Ես օրինակ դաշնամուր նվագել չգիտեմ։ Այսօր նվագում եմ, չգիտեմ, ես ստից նվագում եմ ես։ Մեր մեջ լավ նվագողներ կան, ասեն, որ ես ստից նվագող եմ։ Բայց ես ինչը որ գիտեի, ուզում եմ որ Աստծո փառքին ինչը տվել է, ինչ որ ձևի տիրոջս փարտամ, փառաբանեմ, օրհնեմ։ Ամեն մեկս, երբ որ դարձի եկանք, մեր կյանքը Քրիստոսով պետք է անցկացնենք, եւ այն շնորները, տաղանդները, ինչը կարա Աստուն փառք բերի, ինչի՞ չօգտագործենք։ Ճիշտ այսպես էլ այս տոները լուսավորիչ հայրը մաքրագործեց, սրբեց, նոր իմաստ տվեց, քրիստոնեական իմաստ տվեց։ Աշխարհի մեջ գործում է մի կազմակերպություն Կարմիր խաչ անունով։ Կարմիր խաչը իր հիմնադրումը եղավ Ֆրանսիայում, եւ հիմնադիրները եղան քրիստոնյաներ։ Պատերազմի ժամանակ քրիստոնյաները ասացին, ինչ լավ առիթ է ավետարանը քարոզելու։ Գնանք մարդուն ֆիզիկապես օգնենք, բուժօգնություն ցույց տանք ու Քրիստոսի մասին վկայենք։ Ինչ եղավ։ Տարիներ հետո քրիստոնեական իմաստը մեջներից դուրս եկան, կազմակերպության մեջ մտան անաստված մարդիկ, որոնք մենակ փողն են տեսնում, շահն են տեսնում եւ կորավ հոգեվոր իմաստը։ Ցանկացած լավ բան մարդը կարա դարձնի վատ բան, չարիք։ Եթե մարդը Աստծո ծառայա, Աստված ինչ տաղան շնոր մեզ տալիս է, այդ լավ բաները մենք տիրոջը կտանք, քոնը քեզ մատուցենք։ Ուրեմն, եկեք անցնենք առաջ, կարդանք այսօրվա եկեղեցու նյութը, սիրելիներ։ Կարդալու ենք Մաթեոսի ավետարան 17-րդ գլուխ առաջի տնից, հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Նախ ամբողջը ընթերցենք, հետո միասին նորից կարդանք։ 6 օր հետո Հիսուսը իր հետ վերցրեց Պետրոսին, Հակոբոսին ու նրա եղբորը Հովանեսին, նրանց առանձին հանեց մի բարձր լեռ եւ նրանց առջև պայծառակերպվեց։ Նրա դեմքը արևի պես լուսավորվեց, իսկ գեսները լույսի պես սպիտակ դարձան։ Եվ ահա նրանց երևացին Մովսես ու Եղյան, որոնք խոսում էին Հիսուսի հետ։ Պետրոսը դիմեց Հիսուսին եւ ասաց. «Տեր, լավ է որ մենք այստեղ մնանք։ Եթե ուզենաս 3 տաղավարներ կպատրաստենք, մեկը քեզ, մեկը Մովսեսի, մեկն էլ Եղյայի համար»։ Մինչ նա խոսում էր, ահա լուսավոր մի ամպ Հովանի եղավ նրանց վրա։ Ամպից մի ձայն ելավ եւ ասաց. «Դա է իմ սիրելի որդին, որ ստացավ իմ բարեհաճությունը, դրան լսեք»։ Երբ աշակերտները լսեցին, երեսնի վայր ընկան եւ սաստիկ վախեցան։ Հիսուսը մոտեցավ, բռնեց նրանց եւ ասաց. «Ոտքի ելեք, մի վախեցեք»։ Բարձրացրին աչքերը եւ Հիսուսից բացի ոչ ոքի չտեսան։ Մինչ լեռից իջնում էին, Հիսուսը նրանց պատվիրեց եւ ասաց. «Ոչ ոքի չասեք ձեր տեսածի մասին, մինչև որ մարդու որդին մեռելներից հարություն չառնի»։ Ամեն։ Աստծո խոսքը ասում է, որ 6 օր հետո, ինչից 6 օր հետո, սիրելիներ, դուք լավ գիտեք, որ Հիսուսը մի առիթով առաքյալները ընտեղ են եւ հարց տվեց, ասաց. «Մարդիկ իմ մասին ինչ են ասում»։ Եվ Հիսուսը պատասխանեց, որ ինչ են ասում մարդիկ իմ մասին։ Եվ Պետրոս ասաց. «Դու ես Աստծո որդին»։ Ասաց. «Այո, Պետրոս, սա մարմինն ու արյունը քեզ չհայտնեց, այլ իմ հայրը»։ Եվ տեսնում ենք, որ այս խոսակցության ժամանակ շատերն էին Հիսուսի վրա մտածում. «Սա միթե Աստված է, Աստված չի»։ Չէին հասկանում ես ինչը, ինչ իրավիճակ է, ինչ երևույթ է։ Եվ տեսնում ենք, որ այս խոսքերից հետո Հիսուսը վերցրեց Պետրոսին, Հակոբոսին, նրա եղբայր Հովանեսին։ Հետաքրքիր բան է անում, Հիսուսը նախ որ եկավ 12 առաքյալ ընտրեց, բայց հետո 12-ի մեջից 3 հոգու առանձին նաև առանձնացնում էր, ինչ որ կարևոր խորհուրդներին հաղորդ էր դարձնում։ Ինչի է այսպես գրված, որ մենք սիրելի քույր եղբայրներ հասկանանք, որ Աստված
ինքը նա գլուխը եկեղեցու եւ ինքը մեր մեջ գործ է անում։ Երբեմն մենք մտածում ենք, որ ես բոլորի համար կարևոր եմ, պետք է ամեն բան ես իմանամ, ինչի իմ հետ չշփվեցին, ինչի ինձ չհայտնեցին, չասեցին։ Մենք հասկանանք, որ ամեն բան չի, որ Աստված ուզում է ամեն մեկի իմանա, բայց սա չի նշանակում, որ Աստված Պետրոսին, Հակոբոսին, Հովանեսին տեղ է տանում, այն մյուսներին անարգում է, կամ մյուսներին այդքան էլ չի վստահում, մենակ իրանց է վստահում, ոչ սիրելիներ։ Աստված առանձնացնում էր մարդկանց, որ այդ մարդիկ պետք է ժամանակը գար, հաստատեին իրանց եղբայրներին, քույրերին, ժամանակը գար, այդ մարդիկ էլ իրենց վկայությունը պետք է տային։ Եվ տեսնում ենք, որ երեքով բարձրանում են լեռը։ Ավետարան առասարակ, որ շատ են կարդում, շատ-շատ կարևոր խորհուրդներ և պատգամներ Սարի գլխինը Աստված տալիս։ Չգիտեմ, այստեղ նստածներս տարվա մեջ գոնե 1-2 անգամ ինչ-որ Սար բարձրանում ենք, թե չէ։ Մի տարիքոտ եղբայր կա, որ արտասահմանից գալիս է, այդ տարիքի մեջ զանգում է, Լևոն եղբայր ջան, արի մի հատ բարձրանանք Արագածը։ Ես էլ վախենում եմ, ասում եմ, խեղճ մարդը, տարիքոտ մարդ, հանգարս չբարձրանա, ճշմարտ խնդիր ունենա, հետո ինչը, բայց կենս ուրախ, ինձանից կենս ուրախ, ժիր, մարդը բարձրանում իշնում է։ Եվ իրոք, հլը փորձեք Սար բարձրանալ, շատ դժվար է բարձրանալը։ Եվ հետաքրքիր խորհուրդներ ա ձեր մեջ հայտնվում։ Քո մարմինը քո դեմ պայքարում ա, դժվարությունը պայքարում ա, և իրոք ինչքան բարձրանում են, կարծես թե Աստծուն ավելի ենք մոտենում, չակերտավոր ասած, բայց այս բարձության մեջ հետաքրքիր իմաստ կա։ Եվ Հիսուսն էլ շատ էր սիրում լեռներ բարձրանալը, բարձրանում է ժամանակ առ ժամանակ աղոթելու, և ասում է առաքյալներին էլ հետը տարավ, ու ասում է նրանց առջև պայծառակերպվեց։ Այս տոնը, որ այսօր նշում ենք, երեք անուն ունի՝ Վարդավար, Պայծառակերպություն և Այլակերպություն, այո, շատ կարևոր է։ Ասում են, նրա դեմքը արեգակի պես լուսավորվեց, իր զգեստների զգեստները լույսի պես սպիտակ դարձան։ Ոնց ա նյութը իր բաղադրությունը փոխում, ես չեմ հասկանում, ես ինչ ա կատարվում։ Արևի լույսից մեկ այլ ավետարանի մեջ ասում ա, ըտենց սպիտակ մաքրող բան չկա, որ ըտենց սպիտակ ասնի, ասում ա, շատ պայծառ լույսի նման եղավ, շորերը ճառագեցին, դեմքը պայծառ լույս եղավ։ Եկեղեցու ավանդությունը պատմում ա, որ լուսավորիչին ասում են Գրիգոր լուսավորիչ, նաև այս իմաստ ունի, երբ որ ասում ա, գուբից հանել են լուսավորչի դեմքն էլ ա, փայլել լույսի նման, չեն կարացել այն լուսավորիչին։ Եկեղեցին, երբ որ մի բան է անում, այդ սրբալույս ավանդությունը պետք է Աստծո խոսքին հակառակ չլինի, տեսեք, Աստծո խոսքի մեջ էլ մենք տեսնում ենք, որ Մոսեսի դեմքն էլ ինչ էին ասում, քողքից ասում էին դեմքիդ, չենք կարում նայենք, ինչի, Աստծո շուքն էր տեսել Մովսեսը։ Ուրեմն պայծառակերպվեց, մենք տեսնում ենք այս լեռան վրա Հիսուսը որպես կատարյալ մարդ և կատարյալ Աստված հայտնվեց, լեռան վրա Աստվածության խորհուրդը բացվեց, սիրելիներ, և միս ու մարմին ունեցող առաքյալները տեսնում են Աստվածային այդ փառքի մեծ ողորմությունն ու ճոխությունը, և զարզանդեցին, սարսափար եղան, և ասում է, ահա նրանց երևացին Մովսեսն ու Եղիան, որոնք խոսում էին Հիսուսի հետ։ Մեկ այլ ավետարանի մեջ ասում ա, խոսում էին գալիք բաների մասին, Քրիստոսի չարչարանքների մասին, ուրիշ բան չի ասում, բայց էլ ինչ էին խոսում, չգիտենք, բայց ահա այստեղ հայտնվում ա դարձյալ եկեղեցու սրբալույս ավանդությունը, որ շատ բաներ են ասել Մովսեսն էլ Եղիան էլ, և Հիսուսը փոխանցել ա առաքյալներին, և այդ փոխանցած ավանդությունը առաքյալները փոխանցել սերնդեսերունդ հասցրել են մեզ։ Սա է պատճառը, որ մարդը ասում է, ինչ գրված չի Աստծո խոսքում, ես չեմ ընդունում, ես շատ բան գրված չի։ Զրույցից ընդամենը մեկ բան ենք մենք իմանում, որ խոսում էին Հիսուսի հետ ապագայի մասին, էլ ինչ էին խոսում, գրված չի։ Եվ ինչի հենց Մովսեսը հայտնվեց, և ինչի հենց Եղիան, եկեղեցու հայրերը հետաքրքիր մեկնում են, որ կարծես թե օրենքը և մարգարեների լրում է եղավ Քրիստոսը։ Եվ Եղիան, քանի որ մարմնով էր
Համբարձվել երկինք, կարքերով գնացել էր երկինք, ասում է Եղյան, ներկայացումը կարծես թե եկեղեցու, ուրեմն պատերազմող եկեղեցին, իսկ Մովսեսը, որ մահացավ մարմնով, սա այլ հաղթանակած եկեղեցին։ Հետաքրքիրը, որ այս խոսքերը շարադրողը առաքյալները հենց տեսան, այդ երկու օգուն իմացան, ով է Մովսեսը և ով է Եղյան։ Հոգևոր կյանքում, հոգևոր ոլորտի մեջ ճանաչողության հետաքրքիր ձև կա սիրել լիներ։ Երբ որ մեր մտերիմները, հարազատները Քրիստոսով ննջում են, մենք որ գնում ենք մարդկանց ցավակցելու, մի հետաքրքիր բան ենք ասում։ Ասում ենք մխիթարվեք, որովհետև Քրիստոսով այս ննջեցյալները գալու են։ Եվ այդ նեղությունը կրած մարդուն ասում ենք, որդի տա, կինը տա, ամուսինը տա, դու իրան էլի տեսնելու ես։ Ահա թե ինչու։ Առաքյալները ճանաչեցին։ Առաքյալ ջան, դու ոչ Մովսեսի ժամանակ ես ապրել, ոչ էլ Եղյայի ժամանակ, ի՞նչ ես իմանում այդ Մովսեսնա։ Որտեղից իմացար, որ այդ Եղյանը։ Ուրեմն ճանաչում ենք Աստծո ներկայության մեջ, Աստծո հայտնության մեջ ճանաչողության մի ձև կա, որը մենք չենք հասկանում, երբ որ երկին գնանք իմանանք։ Մեծա հարուստը և աղքատ Ղազարոսը որտեղից էին ճանաչում Աբրահամին, որ ասում է Աբրահամին, տեսնում Աբրահամի գոքը նստած, Աբրահամին ասում է ինչ կլնի, թող Ղազարոսը գա, թաթախի մատը, ջուր կաթացնի բերանս, ո՞նց են իմանում։ Ուրեմ երկնքում ճանաչողության մի այլ ձև կա։ Մենք երկնքում իմանալու ենք ով է Ադամը, իմանալու ենք ով է Եվան, տեսնելու ենք, հանդիպելու ենք, ինձ սքանչելի է սիրել լիներ։ Սրանք հեքիաթներ չեն, մենք հավատում ենք սրան, հավատում ենք, որովհետև Քրիստոսը մեռելներից հարություն է առել։ Ասում է, եթե մենք չենք հավատում, որ Քրիստոսը մեռելներից հարություն է առել, ձեր հավատը փուճ է, ասում է, և մենք դեռ մեղքերի մեջ մնացել ենք։ Ուրեմն տեսնում ենք այս զրույցի ժամանակ, երբ որ խոսում էին Մովսեսն ու Եղյան Հիսուսի հետ, Պետրոսը հանկարծ միջամտում է, շուտ տարօրինակ երևույթ է կատարվում, կարծես թե չեն հասկանում ինչ են խոսում, մարդկային զգացումները, ապրումները, խառնվում է իրար, մոտենում և ասում են, Տեր, լավ է, որ այստեղ մնանք, իրոք, որ լավ է այստեղ մնալը։ Մեզ մարդը ասում է, թե երկինք չենք մտել, ինչ իմանամ ընդեղ, բա ձանձրալի չի, ամբողջ օրը Աստծուն պիտի փառաբանենք, ձանձրալի չի։ Ահա այլակերպության այս պատմության մեջ տեսնում ենք, որ նյութական միս ու մարմին ունեցող առաքյալը ասում է, «Վախ, ես ինչ հավես է այս Աստծո ներկայության մեջ»։ Երկինքի իջել է երկիր և փառքի մեջ են, ուրախության մեջ են, չգիտեն ինչ են խոսում, բայց հաճելի է իրանց։ Ահա այսպես հաճելի է երկնքում, սիրելիներ, ձանձրույթ չկա երկնքում, լաց չկա, ողբ չկա, մեր տիրոջ ներկայությունը այսպես փառահեղ է լինելու։ Եվ երկրի վրայից մենք ճաշակում ենք այս Աստծո սուրբ ներկայությունը, անկեղծ ձեր բարձրացրեք ձեր սրտում, երբ որ դուք իրոք սենց աղոտք եք արել մի պա, Աստծո ներկայությունն եք վայել, խոստովանեք, ժամանակ եք զգացել, իհարկե ոչ, խոստովանեք, ինչքան ուրախություն է ապրել ձեր սիրտը, ինչ թրթիրը ապրել, չէ, չեք ասում, ոնց որ մի պա կտրված լինեք, դուք ինքները ձեզ էլ եք ասել, վայ, ոնց որ երկնքում լինե, ինչ հետաքրքիր է զգացողությունը։ Բա իրական, որ Քրիստոսին տեսնենք, իրական, որ Աստծո ներկայության մեջ լինենք, ինձ սքանչելի է լինելու։ Եվ ասում է, արի տաղավարներ սարքենք, մեկը քո, մեկը Մովսեսի, մեկը Եղյայի համար, բայց ամենակարևորը տեսեք, սիրելի քույր երեխաներ, պայծառակերպության տոնի բուն խորհուրդներից մեկը, մի ամպ, ասում է, լուսավոր ամպ Հովանի եղավ նրանց վրա։ Աստվածաշնչում, որ կարդում ենք, ամպի խորհուրդը կարծես թե Հայր Աստծո ներկայությունը լինի։ Մովսեսին, երբ որ անապատը տարավ Աստված, ինչ էր անում, ցերեկի ինչով էր առաջնորդում, ամպի սյունով, սա Աստծո ներկայությունն էր սիրելիներ։ Իսրայելի ժողովուրդը առավոտ երեկո կրակի սյունով, ցերեկ ամպի սյունով միշտ Աստծո ներկայությունը տեսնում էր, վայելում էր Աստծո ներկայությունը։ Բայց հիմա կասեք, ո՞նց եղավ, որ Աստծո ներկայությունը վայելում էր, այդ հրաշքը տեսնում էր, անընդհատ տրտընջում էին։ Ո՞նց եղավը գիտենք մեր ապրած կյանքերով։
Մենք էլ այդպես չենք։ Ոնց եղավ Աստված մեզ կանչեց, ընտրեց, բայց մենք էլի Աստուն իմանալով սիրով գնում մեղք են գործում։ Թաքուն-թաքուն մեղքեր ունենք փայփայած։ Չենք ուզում հին կյանքը թողնենք, նորանանք, պայծառակերպվենք։ Ոնց ա լինում, սիրելիներ։ Այսպես ա լինում։ Եվ ասում է լուսավոր ամպը, երբ որ եկավ, եւ ամպից մի ձայն ելավ, որ ասաց. Դա է իմ սիրելի որդին, դրան լսեք։ Մենք բոլորս ովքեր ենք Աստծո համար, Աստծո որդիներ ենք, բայց Հիսուսը Աստծո սիրելի որդին է։ Ինչի, որովհետև այդ սիրելի որդին մեր համար հանձն առավ այդ խաչի մահը։ Եվ Աստված, ուշադիր լսեք, Հայր Աստվածը խոսում է, ներկա են առաքյալները, ամպի մեջից լսում են այդ ձայնը, լսեք, ասում է, իմ սիրելի որդուն։ Հիմա ինձ կասեք, ի՞նչ է Աստված ինձ ասում այսօր։ Հենց հիմա Աստված ինձ էլ ձեզ էլ ասում է. Լսի, Լևոն, դա է իմ սիրելի որդին, որը ունի բոլոր բարեհաճությունը, Հիսուսին լսի։ Հարց, Հիսուսին ո՞նց լսեմ։ Բոլորս անգիր գիտենք, Աստծո խոսք ունենք այսօր մեր տներում, մի հատ էլ չէ, շատ Աստծո խոսք ունենք մեր տներում, բա ո՞նց է, չենք լսում այդ Աստծուն։ Ո՞նց լսեմ Հիսուսին, լեռան քարոզը կարդա, Աստված, Հայր Աստված ասում է, լսի Հիսուսին, որտեղ, գնանք տուն լեռան քարոզը կարդանք, ի՞նչ ասում է Հիսուսը, հլը լսենք անենք մեր կյանքում։ Հիսուս ասում է, ես ձեզ ընտրեցի, կանչեցի, բերեցի, դրեցի այս աշխարհի մեջ, որ գնաք ու պտուղ լսենք, ինչի չենք լսում Հիսուսին։ Հենց հիմա Աստված խոսում է, լսեք Հիսուսին։ Եկեք սիրելի քուր երեխպայրներ, այս պայծառակերպության տոնի առիթով, երբ որ այստեղից դուրս կգանք, իրոք որոշում կայացնենք ամենամարդունքային հարցերի մեջ, ամենաբան հարցերի մեջ, լսենք այդ Հիսուսին, չէ՞ որ հոր կամքն է։ Հիմա մեկից կանգնացնենք, ասենք, հենց հիմա, եթե Աստված քեզ ռեալ, շատ կարևոր մի բան ասի, կանես, շատերս կասենք, այո, բա որ Աստված ասի, ոնց չեմ անի։ Հենց հիմա Աստված ասում է, Հիսուսին լսի, քուր, լսի Հիսուսին։ Ուրեմն եկեք լսենք Հիսուսին, սիրելի քույր երեխպայրներ, Աստծո խոսքը ամեն օր կարդանք, Աստծո հետ հանդիպենք իրա խոսքի միջոցով։ Հիսուսին լսելը մեզ օրհնություն կբերի։ Հիսուսին լսելը ոչ թե լսենք, մենք Աստծո խոսքից լավ գիտենք, ինչ է նշանակում լսել։ Մի անգամ Տերը առակ պատմեց, մի հայր երկու որդի ուներ, մեկին կանչում է երկուսին էլ, ասում է, բալեք, բալես, կգնաս աշխատես, ասում է, այո, հայր, կգնամ, բայց չի գնում, այն մեկն էլ ասես, չեմ գնա, բայց հետո փոշմանեց գնաց, ու Հիսուսը հարց է տալի, այս երկու երեխեքից ո՞ր մեկն էր իրա հորը սիրողը, ո՞ր մեկը փոշմանողը։ Երեք մեր սպորտսմենների հետ էս լսելու մասին էինք խոսում, նույն առակը պատմեցի և իրանք էլ իրանց ծնողներն էլ նստած լսում էին, մեր մեջ չի մտել դեռ այս ընկալումը, որ լսել մեկին, ծնողս կլինի, դասատուս կլինի, բարեկամս կլինի, հարևանս, լսել չի նշանակում ուղղակի ինչ-որ ձայներ լսել, ոնց որ ռադիոն միացնում ենք, ինչ-որ ձայն ենք լսում։ Լսել նշանակում է քրիստոնեության մեջ կատարել, անել։ Ես ասում եմ, մեղակ ես Տեր Աստված, այսօր էլ եկեղեցի ենք գնում, չէ, ինչ ենք անում, ապաշխարության խորհրդին ենք մասնակցում, մեղա ենք գալիս, մեղա Աստծոն խոսք չի, սիրելի քույր երեխպայրներ, մեղա Աստծոն գործողությունը։ Եվ որ ասում եմ, մեղակ ես Տեր, գողացա ես բաժակը, մեղա Աստծոն նշանակում է դե տար հետ դիր տեղը, ումից որ գողացել ես, իրանից էլ ներեգություն խնդրի, մի հատ ավել բաժակել նվիրի իրան։ Սա է հատուցումը, սա է քրիստոնեական ապաշխարությունը։ Լսեք իմ սիրելի որդուն, նշանակում է ինչ ասի արեք։ Տիրամայրը ծառարենին ասում է, գնացեք Հիսուսը, ինչ կասի արեք Կանայի հարսանիքում, լսում են, ինչ ասում է անում են։ Չեք գտնի Աստվածաշնչում մեկ տեղ, որ Հիսուսը իրա որևիցե մի առաքյալի ասի, գնա այս բանը արա, Հիսուսին ասեն, Հիսուս ջան, սպասի հեսա 5 րոպեից, հեսա կանեմ Տեր, հեսա, չեք գտնի սենց բան։
Եվ իրական քրիստոնեությունը, խոնարհության կյանքը, կապ չունի, մեկը քարոզիչ է, մեկը ծառայող է, մեկը սովորական հավատացյալ է, մեկը հոգևորական է, ինչ է, մենք պետք է Աստծով իրար հնազանդ լինենք, Աստծով լսենք իրար, չասեմ, ահա, վարդահեղբայրը, օ, վարդահեղբայրն է, ինձ բան ասեց, չուշացնեմ, պարտաճանաչ լինեմ, անեմ, որ մտածի, օհո, Լևոն եղբայրը պարտաճանաչ է, բայց որ ես իմ սիրելի քուրն է ասում, հա դե քուր է, էլի խոսած, բան, քուր ջան, հետո կանեմ, չկա սենց բան, որպես քրիստոնյա մենք իրար խոսքը լսել, պահելը պետք է լինի գործնական, սա է մեզ աշխարհից տարբեր պահողը, սա է ցույց տալի իմ քրիստոնյա լինելու որակը, եթե աշխարհիկ մարդն է ավելի պարտաճանաչ, քան ես, Էլ ինչով ենք տարբերվում իրարից։ Ասում եթե ձեզ միան ձեզ սիրողներին դուք էլ սիրեք, ձեզ բարևողներին դուք էլ բարևեք, ինչով եք տարբերվում։ Ձեզ բարիքանողներին բարիքանեք, ինչով եք տարբերվում։ Ուրեմն, սիրելի քույրեր եղբայրներ, Աստված հայտնվում է լեռան վրա, որտեղ Մովսեսն ու Եղիան էին, որտեղ երեք առաքյալներն էին, եւ երկինք երկիրը լսում է։ Լսեք իմ սիրելի որդուն, որուն իմ բոլոր բարեհաճությունը, լսեք իրան։ Եվ Քրիստոսի ծնունդից սկսած, այս դեպքերից սկսած, հարությունից հետո, Քրիստոսի եկեղեցու առանցքային կարևոր դերը, նշանակությունը, ֆունկցիան, պետք է լինի Հիսուսին լսել, Հիսուսի ասացները անել և փոխանցել ուրիշներին։ Եկեղեցու դերը սովորեցնել մարդկանց Հիսուսին լսել։ Ինչ տարբերություն կա քրիստոնյա դասատուի եւ ինչ տարբերություն կա աշխարհիկ դասատուի մեջ։ Աշխարհիկ դասատուն ուսուցիչը ասում է, այ նմանվի ինձ նման, այ սենց եղի, այ սենց սովորի։ Բայց հոգևոր ուսուցիչը ասում է, սովորացնում է մարդուն, որ Հիսուսից սովորի։ Ոչ թե ինձ նայ, ես մեղավոր մարդ եմ, ինձ մի նայ, սովորի Հիսուսից սովորել, սովորի Աստծուն նայել, սա է հավիտենականը։ Եվ այսօր մեր աչքով ենք տեսնում ինչքան փառահեղ, բարձրաստիճան մարդիկ, պաշտոնյա մարդիկ, հասարակ մարդիկ կարան հոգևոր կյանքի մեջ ընկնեն։ 30 տարի ես Հիսուսին լսում եմ, բավական է մեկ վարկյան չլսենք Հիսուսին, մեկ րոպե չլսենք, հայտնվենք մեղքի մեջ, հայտնվենք անդառնալի կորստի մեջ, սիրելիներ։ Բանը ինչի, որ ես 20 տարվա հավատացյալ եմ, 7 տարվա, 100 տարվա, ինչքան ուզում ենք մեր անունները տանք, հարցը ես է, ես խան տարվա մեջ, արդյոք ես լսում եմ Հիսուսին, սովորել եմ իմ տիրոշ ձայնը ճանաչել, սովորել եմ իմ բարի հովիվի ձայնը լսել, հարցը սրա մեջ է, սիրելիներ։ Եվ տեսնում ենք, որ աշակերտներ այդ ձայնից ընկան, ահասարսուռ, ով կարա Աստծո ներկայության մեջ մնա, դիմանա, բայց երբ որ խոսքից հետո Տերը կպավ առաքյալներին, ոտքի կանգնեցին, ասեց, մի վախեցեք, սա է կարևոր գաղտնիքներից մեկը, որ եթե մեկը մի տեսիլք է տեսնում, մի անբնական վախ, եւ այդ վախի մեջ աստվածային խաղաղությունը չկա, զգուշ լինենք, ես ինչ տեսիլք ենք տեսնում, որտեղ Տերը հայտնվում, ասում է խաղաղություն քեզ, հիշում եք, ծովի վրա, ուրվական է, վա, ես ինչ է, Հիսուսը ասեց, էլի արի, խաղաղություն ձեզ, հիշում եք, դռները փակ մտավ ներս, վախեցան, վա, ես ինչ է, օքի է, Հիսուսը ասեց, խաղաղություն ձեզ, որտեղ աստվածային տեսիլք է, աստվածային հրաշք ու հայտնություն է, խաղաղություն պետք է լինի, պետք է չվախենանք, եթե վախում ես, ուրեմն այն մի հոգավորն է, Եկեղեցու հայրերը շատ զգուշ են եղել, ասում են, զգուշ եղի, երազով է, տեսիլքով է, ինչով է, հանգարց կտեսնես Աստծուն, շուտ մինգի երկրպագի, որովհետև Սատանան կարա լուսափայլ հրեշտակի նման հայտնվի, խապնվես, մտածես Հիսուսն է, եւ այլն, երկրպագես, դու մի ասա դևին ես երկրպագում, շատ զգուշ լինենք։ Եվ ասում է, երբ որ իջան սարից, Հիսուսը նրանց ասեց, ոչ մեկի չասեք ձեր տեսածի մասին, մինչև մարդու որդին մեռելներից հարություն առնելը։ Ուրեմն այսօր էլ Աստված եկեղեցու մեջ մեզ բաներ կարա հայտնի, որ պետքա ոչ մեկի չասենք, պետքա ասենք այն ժամանակ, երբ որ Տերը ասում է։ Պողոսը երբ էր համբարձվել, գնացել, որ երրորդ երկինք, Պետրոս եմ ասում, Պողոսը,
Որ երկինք էր բարձացել, բայց երբ ա պատմում։ Տեսեք, շատ կարևոր է, այսօր մեր հետ մի բան լինի, կքցվենք, սաղինք, ասենք, մի հատ աղոտ քանենք, տեսնենք Տերը, ասել ա պատմենք էսի, ասել ա, որ էսինչ հարցը սրան ասենք։ Ուրեմն, մենք տեսնում ենք, որ մեր կյանքում էլ այսօր պետք ա թույլ տանք, որ Տերը մեր մեջ պայծառանա, բարձրանա, այլակերպվի, բայց այսօրվա այս այլակերպության բուն խորհրդի կարևոր մասը սա է, սիրելի քույրեր, եղբայրներ, մենք Աստծուն տեսնում ենք պայծառակերպված, այդ Հիսուսին տեսնում ենք լուսափայլ, այդ Հիսուսին տեսնում ենք ո Աստվածա, ո կատարյալ մարդա, արդյոք մենք լսում ենք այդ Հիսուսին, սա է, սիրելիներ, Տերը թող զորացնի, օրհնի, որ սովորենք մեր կյանքի մեջ միշտ լսենք մեր Տիրոջը, իր անվան ու փառքի համար, ամեն։